Էլի շատ տարածված կիքս, այս անգամ Հարսնաձորի լեգենդը Սեյրայի 50, կիքսը ուղարկել է 74 նար 74 անունով բաժանորդ է իմ Instagram-ին, Սայաթ բլոգ է Instagram-ս, մտի բաժանորդագրվի, դու կիքսեր ղրկե։ Ուրեմն, տեսեք, այստեղ բանը, ինչ էր այս տղու անունը, մոռացել եմ։ Այ քորա, ինչ էր այս տղու անունը։ Հայկը զանգեկը Նարեին։ Զանգելու ժամանակ նայենք ժամացուցին։ Տեսեք, տեսնենք որ 12 անց 20 րոպե կզանգե Նարեին, դաժե տարավ 12 անց 21։ Բայց երբ որ այս նույն զանգը բերեք ստեղ մի համ ստոպ կադր անեմ, հետո մեզ այդ ստոպ կադրը պետք է, էլի։ Բայց երբ որ զանգը կհասնի Նարեին, տեսեք, Նարեին զանգը կհասնի, Նարեի մոտ ժամը արդեն չի տեսեն, չի։ Տես մորտիկ, դե շուտ երեք, էս ինչ դանդաղ եղավ, բերեք սպես վրցնեմ, 21 անց 07 կեղնի, զանգը 21 անց 07 կհասնի Նարեին, բերեք մի հատ էլ հիշենք Հայկի մոտ ժամը քանիսն է, 12 անց 20։ Դուք կտոր եմ ուշադիր եղեք, էլի ուշադիր մորտի չէ՞ էս կիքսը։ Լավ, դուր մար լայք դրեք, իսկ ես ձեզ ասեմ, որ Մոսկվայում համերգ ունիմ դեկտեմբերի 5-ին, մենահամերգ է, ժողը Շառլ Ազնավուր ռեստորանում, մեծ սիրով կսպասեմ բոլորի, տեսել հեռախոսահամար տոմսերի համար։